Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, այսօր շարունակվում է մեկ հոդ և մեկ հովիվ հաղորդաշարը և պիտի շարունակենք խոսել խաչի և այսօր առավելաբար խաչակնքման մասին։ Քրիստոնեության տարածման հենց սկզբից խաչը իբրև բարձանքի նշան, տարածվելով ամենուր խաչի քարոզությունը, մեր ծիսական և առօրեական կյանքից ներս ներգործեց խաչակնքման սովորությունը։ Ինչպես գիտեք, ժամանակի ընթացքում խաչը հալածանքի, տանջանքի և չարչարանքի գործիք էր, որը Հիսուս Քրիստոս իր խաչելությամբ և հրաշափառ հարությամբ դարձրեց քրիստոնյաներիս համար մեծ զենք, որն այլևս մեր վրա իբրև վահան առնելով պաշտպանվում ենք չարի ներգործությունից։ Առաքելական ընթացքում տեսնում ենք, որ մկրտվածները իբրև իրենց մկրտության խորհրդանիշ խաչակնքումով ցույց էին տալիս, որ խաչի կնիքն են այլևս իրենց վրա կրում, քանի որ խաչակնքվել բառը երկու մասից է բաղկացված՝ խաչ և կնիք, որով իրենց վրա առնում էին քրիստոնեության մեծ սիմվոլի խաչի կնիքը, խորհրդանշելով Հիսուս Քրիստոսի խաչի վրա թափած արյունը և հարության մեզ բերած փրկությունը։ Այդ օրվանից սկսյալ քրիստոնյաներ այլևս 20 դար շարունակ խաչն իբրև վահան ունենալով իրենց ձեռքին քրիստոնեական տարբեր արարողությունների, աղոթքների, եկեղեցի մտնելիս, դուրս գալիս, սրբություններին մոտենալիս խաչակնքվում են։ Նաև խաչով հիշեցնում ենք մեր պատկանելիությունը, ինչպես յուրաքանչյուր պետություն ունի իր դրոշը, որը միջազգային հարաբերությունների ժամանակ դրվում է իբրև տվյալ երկրի խորհրդանիշ։ Այդպես էլ մարդկության մեջ խաչակնքումը տարբեր ազգերի, կրոնական տարբեր պատկանելիության ներկայացուցիչների մոտ ցույց է տալիս մեր կրոնական պատկանելիությունը։ Մեր հայրապետներ, մեր ժողովուրդ մշտապես ընթացել է խաչի ճանապարով։ Խաչի հարգանքն ու երկյուղածությունն այնքան մեծ է եղել մեր պատմության և մեր ընտանեկան կյանքից ներս, որ մենք գրեթե բոլոր տներում ունեցել ենք խաչանիշ պատկերներ, խաչքարեր, անգամ մեր զավակներին ամուսնացրել ենք խաչով, մկրտել խաչի զորությամբ, մինչև անգամ գերեզման ենք իջնում խաչի առաջնորդությամբ, որ այլևս հավիտենական մահը մեզանից անցում կատարի։ Ցավոք սրտի խաչակնքվում ենք, մեզանից շատերը անգիտոր են, թերի խաչ անելով, որից մենք շատ հաճախ զորություն ստանալ չենք կարողանում։ Մեր եկեղեցին խաչակնքման ձևը բազմիցս մեր եկեղեցական հայրերի կողմից մեկնվել է, ցույց տալով հստակ խաչակնքման ձևը։ Խաչ անելիս նախ մենք մեր երեք մատները պիտի միացնենք, որը խորհուրդն է Հոր, Որդու և Սուրբ Հոգու միության, մեկ աստվածության, որից հետո երկու մատերը ծալում ենք հավասարապես, խորհրդանիշն ունենալով Քրիստոսի կատարյալ Աստված և կատարյալ մարդ լինելը։ Ծալելը խոնարեցնելն է, մեր բռունցքը խորհուրդն է երկիր մորորակի, որ Հիսուս Քրիստոս խոնարվեց և աշխարհ եկավ։ Այնուհետև դնում ենք մեր ճակատին, ասելով հանուն Հոր, իջեցնում և Որդվո, տանում ձախ, և Հոգվույն, սրբո դեպի աջ, և ասում ենք ամեն։ Սա էլ իր հետարքիր մեկնությունն ունի մեր եկեղեցու հայրերի մոտ։ Նախ ասում ենք վերև, ասելով հիշատակում ենք, որ մեր Տեր Հիսուս Քրիստոս գտնվում էր երկնքում, որ մեր փրկության համար խոնարվեց և եկավ դեպի աշխարհ, ներքև իջեցնելով, դա է խորհրդանիշը, ձախ տանելով խորհուրդն է մեղավոր մարդկության, դժողքի ավերման և աճը խորհուրդ արդարության, դեպի իր աճը հրավիրելու, իր ներկայության մեջ լինելու, որից հետո ամեն ասելով մեր կրսքին, մեր սրտին ենք դնում խորհրդանիշն ունենալով մեր համաձայնության, որ ամեն բառը նշանակում է համաձայն ենք, թող այդպես լինի։ Եվ խաչի նշանով մենք մշտապես պաշտպանողական նաև զենք ենք վերցնում մեր վրա։ Մեր եկեղեցու հայրեր ասում են, խաչ անելով մենք պատերազմում ենք չարի դեմ։ Խաչանիշը մեր վրա անելով մենք շատ հաճախ չենք տեսնում, բայց թշնամին տեսնելով այդ մեծ զորությունը, Սատանան տեսնելով մեզանից հեռու է փախչում։ Այդիս պատճառով պատմության ամբողջ ընթացքում տեսնում ենք, որ հակաեկեղեցական շարժումներ, աղանդավորական շարժումներ մշտապես փորձել են մերժել խաչը, փորձել են դուրս գալ խաչի դեմ, անտեսելով խաչակնքման զորությունը,
Այդ իսկ պատճառով տեսնում ենք, որ մեր եկեղեցու հայրերի, եկեղեցական մեծագույն վարդապետների մոտ մեզ մշտապես խորհուրդ է տրվում անխաղ կերպով, ճիշտ կերպով խաչակնքվել։ Նույնիսկ Անտոն Անապատական ասում է, անգամ եթե հրեշտակի հանդիպես, իրեն ասա, որ իր վրա խաչանի, քանի որ կարող է այդ հրեշտակը չարի կերպարանքով քեզ հայտնված լինի և քեզ փորձի մոլորեցնել։ Եթե նա չկարողացավ խաչանել, արդեն իսկ խոսում է իր Աստծո կողմից ուղարկված չլինելու։ Իսկ եկեղեցու մյուս մեծագույն հայրերից Սուրբ Եփրեմ Ասորին ասում է. «Տեսեք ուր է հասնում Սատանայի հնարամտությունը. Նա փորձում է մարդկանց ձեռքերը հեռու պահել խաչակնքումից, իր կնիքը մարդկանց աջ ձեռքերի և ճակատի վրա դնելով, այդ իսկ պատճառով մարդկանց փորձում է հեռացնել խաչակնքումից, որովհետև դա է նրանց պաշտպանը և առաջնորդողը դեպի Աստված»։ Մեր եկեղեցու հայրերի այս խոսքերը հստակ կերպով հուշում են, որ մենք, լինելով հայ առաքելական եկեղեցու զավակներ, ունենալով 2000 դարյա քրիստոնեական մեծ պատմություն, հոգևոր մշակութային մեր արժեքներ, պարտավոր ենք ընթանալ այն ճանապարով, որ գծել են մեր հայրապետեր խաչի ճանապարով ընթանալով, հետևելով Հիսուս Քրիստոսին, որտև մեր Տերն իսկ իր շուրթերով ասաց. «Ով որ ուզում է ինձ հետևել, թող վերցնի իր խաչը և գա իմ ետևից»։ Եվ մենք խաչակնիքը մեր վրա անելով, խաչի կնիքը ցույց ենք տալիս խաչը մեր վրա առնելու և քրիստոնեական մեր պատկանելության, որով ցույց ենք տալիս Հիսուս Քրիստոսին հետևելու և Հիսուս Քրիստոսի զավակ լինելու մեր հանգամանքը։ Այսօր էլ շարունակվում է խաչի անտեսումը։ Շատ մարդիկ այսօր հրաժարվում են խաչակնքվելուց, ասելով, որ ավետարաններում այդ մասին ոչինչ չի ասվում, բայց ավետարաններն ուշադիր ընթերցելիս տեսնում ենք, որ մեր Թադեոս և Բարդուղիմյոս առաքյալների մասին այնտեղ չի խոսվում, բայց մենք վստահաբար հավատում ենք, հիմնվելով պատմության վրա, որ Քրիստոսի երկու առաքյալներ եկան Հայաստան և քարոզեցին քրիստոնեությունը։ Ավետարաններում չի խոսվում առաքյալների մահվան մասին, բայց հակառակ դրա մենք վստահ ենք, որ իրենք մահացան հանուն քրիստոնեության, թափելով իրենց անունը, և շատ այլ տվյալներ, որոնց մասին ավետարանում չի խոսում, և վստահաբար պիտի չխոսվի։ Ավետարանը մեզ փոխանցում այն կարևոր ճշմարտությունները, որոնք մեզ դեպի Քրիստոս են առաջնորդում, իսկ այդ ճանապարհին մենք ունենք բարեպաշտական տարբեր սովորություններ, որոնցից մեկը խաչակնքումն է, և մենք պիտի կարողանանք ճիշտ կերպով մեզ վրա առնել և իբրև վահան կարողանանք կանգնենք աներևույթ թշնամու առաջ և կարողանանք այդ կերպով հաղթարել, որտև պատմության ընթացքում մենք մշտապես հաղթանակներ ենք տոնել խաչին ապավինելով։ Այդ իսկ պատճառով 313 թվականին, երբ որ տեսնում ենք Կոստանդիանոս մեծ կայսեր հրովարտակը, որ թույլատրվում է քրիստոնեությունը մյուս կրոնների շարքում դավանել, անգամ նոր հրովարտակ է հանում, որով այլևս արգելում է խաչի վրա մահապատիժը, ասելով, որ Քրիստոսով այլևս խաչը դարձել է փառաբանության և հաղթության նշան։ Եվ անգամ այդ կայսեր օրոք սկսած մարդիկ կարողանում են խաչի կնիքով առաջնորդվել և իրենց երկրպագությունը բերել ոչ թե խաչի նյութին, այլ պարզապես խաչի նյութի առաջ կանգնելով, հիշատակելով խաչի վրա բարձրացած մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Անգամ Պողոս առաքյալն իր նամակների մեջ բազմիցս խոսում է խաչի քարոզության մասին։ Ֆիլիպեցիներին ուղված նամակի մեջ ասում է. «Շատ անգամներ եմ զգուշացրել և այս անգամ էլ լալով եմ զգուշացնում, որ շատերը դարձել են Քրիստոսի խաչի թշնամիներ»։ Ցավոք սրտի, մեր ազգը, որ մշտապես եղել է խաչի բարեկամ, խաչ կրող, խաչակիր ժողովուրդ, այսօր մեր մեջ էլ կան խաչի թշնամություն, խաչը մեզանից հեռացնելու, խաչի կնիքը մեր զավակների ճակատներից հանելու, խաչի կնիքը մեր կյանքից դուրս հանելու չարամիտ նպատակներ, բայց մենք մշտապես պիտի կարողանանք մեր զավակներին ցույց տալ, առաջնորդել խաչի այն օրհնյալ ճանապարհը, որով Հիսուս Քրիստոս գնաց և մեզ համար ճանապարհը հարթեց, ասելով՝ «Եկեք իմ ետևից»։ Պատմում են, որ
Մի կիրակնորյա դպրոցում, որտեղ երեխաներ այցելում էին հոգևոր աստվածաշնչյան գիտելիքներ սովորելու, այդ օրը իրենց ուսուցիչը խոսում է Ենովք անունով Մարգարեի մասին. Ենովք եւ Եղիա Մարգարեներ, ինչպես գիտենք, մարմնով ֆիզիկական մահը չճաշակեցին, այլ մարմնով տեղափոխվեցին, բարձրացան, վերափոխվեցին երկինք։ Երբ որ այս երեխան վերադառնում է տուն, մայրն ասում է. «Տղաս, այսօր քեզ Կիրակնորիա դպրոցում ինչ են սովորեցրել»։ Այս երեխան ասում է. «Մայր, ուսուցիչս ինձ պատմում էր Ենով կանունով մի տղայի մասին, ով փոքր տարիքից մշտապես Աստծո մասին էր սովորում. Ծնողները մշտապես նրան սովորեցնում են մարդասիրություն, ընկերասիրություն, Աստծո պատվիրանները կատարելու մասին. Երբ որ երիտասարդ դարձավ, ինքն այնքան էր հոգևոր կյանքով հասունացել, որ ամեն օր Հիսուս Քրիստոս գալիս էր, միասին քայլում եւ զրուցում էին շատ ճշմարտությունների մասին. Եվ օրերից մի օր, երբ որ մեծացավ եւ հասակ առավ, այդ օրը երկար քայլեցին։ Եվ Ենով գետ նայելով ասեց Տեր Հիսուս. «Տանս ճանապարհը չեմ տեսնում, միգուցե մոլորվեմ յետ դարձի ճանապարհին»։ Հիսուս Քրիստոս ասում է. «Հոգ չէ զավակս, այլևս իմ տան մեջ պիտի գիշերես»։ Այդպես էլ մենք, սիրելի հեռուստադիտող բարեկամներ, մշտապես ընթանալով Տիրոջ ետևից, Տիրոջ ցույց տված ճանապարից պիտի վերջում արժանանան Քրիստոնի օրինյալ խոսքին Քրիստոսի. «Որ հոգ չէ զավակներս, այլևս իմ տան մեջ պիտի գիշերեք, այն պատրաստված օթևաններում, որ ձեզանից յուրաքանչյուրի համար պահեցի, որտև դուք ձեր ամբողջ կյանքի ընթացքում ընթացակ այն ճանապարով, որ ես ինքը ցույց տվեցի, կատարեցիք իմ կամքը, որ ես գործադրեցի ձեր կյանքից ներս, և հնարավորություն ունեցակ այդ ճանապարհը անշեղորեն անցնելու ձեր հավատքի, ձեր նվիրվածության շնորհիվ»։ Այս պատմությունը գալիս է այսօր մեզանից յուրաքանչյուրին նոր ազդակ տալու, վերանայելու մեր կյանքի ճանապարհը, մի պահ կանգնելու և ինքնաքննությամբ զբաղվելու. «Իմ կյանքի ընթացքում քանի օրեր եմ քայլել Քրիստոսի հետ, իմ օրվա ընթացքում քանի րոպե եմ կարողացել զրուցել Տիրոջ հետ, և արդյոք առել եմ այդ խաչը և ընթանում եմ Տիրոջ ցույց տված ճանապարով, թե լսելով աշխարհիկ ձայները հրաժարվում եմ խաչից և այլևս հեռու եմ կանգնում խաչի ինձ վրա առնելուց»։ Եվ այս հարցերի պատասխանը մեր մեջ գտնելով, վստահաբար պիտի հանգենք Պողոս Առաքյալի այն խոսքին, որ ասում է. «Քավ լիցի, որ ես պարծենամ այլ բանով, քան մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի խաչով»։ Թող խաչի օրնությունները մշտապես առաջնորդեն մեզ, ինչպես առաջնորդել են մեր ժողովրդին մեր պատմության ողջ ընթացքում։ Տիրոջ փրկչական խաչը, որի մեծագույն տաղավար տոնը տոնեցինք սեպտեմբեր 17-ին, հիշատակելով խաչվերացի, խաչի բարձրացման տոնը, և եւս մեկ մեր հայացքները ուղելով խաչին, թող մշտապես մեր հայացքները հարված լինեն Քրիստոսի խաչին, որով պիտի ստանանք բժշկություն, հոգու և մարմնույն, և որով պիտի մեր ընտանիքները մնան օրնության և խաղաղության մեջ, և խնդրենք բարձյալ Տիրոջը, որ իր խաչի նշանով զարդարի մեր ընտանիքները, մեր ընտանիքներից դուրս բերելով անօրինություններ, աչքաուլունգներ, նալեր, փշեր, որոնք հեթանոսական կամ մուսուլմանական մշակույթից փոխանցվել են մեզ, և խաչնի փրև պաշտպան մեզ վրա առնելով ընթանանք Աստծո ետևից։ Թող Աստված օրհնի, խաչով զորացնի և առաջնորդի ամենքիս։ Ամեն։ Սիրելի բարեպաշտ քրիստոնյաներ, այսօր ավարտին մոտեցավ մեկ հովիվ հաղորդաշարը, որի ընթացքում խոսեցինք խաչակնքման մասին։ Թող ճշմարիտ հովիվ Հիսուս Քրիստոս մշտապես առաջնորդի իր բանավոր հոտին, Գրիգոր Լուսավորչի օրինյալ զավակներին, ովքեր իրենց ամբողջ կյանքի ընթացքում ընթացել են Հիսուս Քրիստոսի ցույց տված ճանապարով, և խնդրենք Աստծուց, որ մշտապես Ֆորտունա հեռուստաընկերությանը իր խաչի պահապանով նշան լինի,
որտեղ որ առիթն ու հնարավորությունն է ստեղծվում խոսելու մեր բարեպաշտ հավատացյալների հետ եւ նրանց փոխանցելու եկեղեցական ավանդույթների եւ եկեղեցական տոների մասին շատ գիտելիքներ։